Իգեն Չեթրյանը մեր տաղավարում է, պարոն Չեթրյան, շնորհակալ եմ շատ ուժ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար և բարի գալուստ հետ վերադարձ հայրենիք։ Մենք Հայաստանում հայտարարված է սուկ և պատճառը արդեն հայտնի է Սումալուի դեպքերի հիշատակի կապակցությամբ, բայց ամենատարօրինակն այն է, որ Հայաստանում հայտարարված է սուկ, բոլոր դրոշները խոնարհված են, օրենքին համապատասխան զվարճանքի որևէ թողարկումներ, հաղորդումներ և միջոցառումներ տեղի չեն ունենալու և հենց ամսի 17-ին հայտնի է դառնում Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանի Հանրության արտգործ նախարարությունը արկած բողոքի նոտայի մասին։ Ինչ է դրանում ասվում, ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը նոտա է հղել արտգործ նախարարությանը կապված Սուրմալունիում տեղի ունեցած ողբերգական դեպքերին ռուսական կառույցների մասնակցության վերաբերյալ հայկական տեղեկատվական դաշտում եղած մեղադրական հայտարարությունների հետ։ Հարավազն տարօրինակ է առավել ևս այն փուլում, երբ Հայաստանում սուքի հայտարարված մեկ, և երկրորդը ինչու պիտի Ռուսաստանի արտգործ նախարարությունը, բողոքի, որ Հայաստանում կա խոսքի և լրատվության ազատություն, և լրատվականները կամ լրատվական ռեսուրսները իրավունք ունեն արտահայտել իրենց վարկածները կամ փորձագետները, որոնք այս կամ այն կարծիքն են, դիտակետն են արտահայտում, կարող են ազատորեն արտահայտել այդ կարծիքը։ Ինչ է իրականում դրված այս նոտայի հիմքում ըստ ձեզ և ուղերձում է հղված Հայաստանի Հանրության իշխանություններին, հասարակությանը, գուցե այլ խաղացողներին, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերին, ճիշտ շատ դարօրինակ է այս Ռուսաստանի արտգործ նախարարության կողմի ուղարկված նոտան, Հայաստանի պետական գարուցները իրենք իրավունք չունին օրենքի սահմանի մեջ միջամտել մարդիկ ինչպեսի դարբերակներ կամ խաղապարներ կամ դեղեցություն գդարած են սոցցանցերու մեջ, տենց որ չեմ գիտեր ինչ է նպատակը նման հայտարարության։ Այսինքն այս դեպքում որևէ արձագանք անգամ հասարակությանը հասկացնելու, որ պետք է հանգիստ լինել և ռուսական կողմին չմեղադրել, այստեղ չի կարող լինել, այսինքն լայն հասարակության համար սա գուցե նախատեսված առհասարակ չէ։ Այսինքն եթե այդ է նպատակը, նման հայտարարություն այդ նպատակի չի հասնի, երկան ընդհակառակը այդ սոցցանցերը կամ այդ անհատներ կամ գարույցներ, որոնք իրենք քննադատական կերպով կմոտենան ռուսական քաղաքականության, իրենք ընդհակառակը ավելի քրքրված են լինելու, իսկ Հայաստանի հանրային գարձիքի մոտ չկա մեծ ալիք հակառուսական, դենց որ նման ուրեմն թիվանակիտական գոմնորոշում մի քիչ կոնտեքստի դուրս է, ճիշտ ինձ համար անհասկանալի, անհասկանալի, այո։ Պարոն Չեթրյան, հիմա գանք ավելի գլոբալին, այս պայթյումը իհարկե դժվար է հիմա որևէ վարկած առաջ քաշել, թե իրականում չէ, քննություն ամեն դեպքում պիտի տեղի ունենա հասկանալու համար, թե ինչ է տեղի ունեցել իրականում Սուրմալուի կենտրոնում, սակայն ամեն բան այնքան զուգորդվող է և այնքան խաչված է միմյանց։ Եվ ամեն ինչ մեկնարկեց գոնե թե կուլմինացիային հասավ Թեհրանյան հանդիպումից հետո Էրդողանի, Պուտինի և Ռայիսի, այնուհետև Երևան ժամանեցին հատուկ ծառայությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունը, ավելի նախորդեց Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարի այցելին Ռուսաստանի հատուկ ծառայության ղեկավարի, այնուհետև կենտրոնական հետախուզական ծառայության ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների ղեկավարի այցը Հայաստան, դրանից հետո որոշակի շարժեր տեղի ունեցան Արցախում, ռազմական որոշակի գործողություններ, մենք զոհեր ունեցանք, վիրավորներ ունեցանք, դրանից հետո հայտնի դարձավ, որ հայ-իրանական սահմանը հսկող ռուս խաղապահները, որոնք ունեն նման մանդատ, արդեն հայկական խորք են մտել և ագարակի հատվածում են հայկական ազնագրերը ստուգում, պատճառաբանելով, որ պայքարում են ապրոնի թմրանյութերի դեմ շրջանառության հետ և ահաբեկչության դեմ պայքար են մղում, և սրան զուգահեռ անդադար Երևանում հնչում են ահազանգեր ինչ-որ պայթյունների մասին, հավանական պայթյունների մասին, մենք էս ահազանգերը ստանում ենք անդադար, կեղծ ահազանգեր, որ կպայթի շուտով մետրոն, ազգային ժողովը, կենտրոնաբանական այգին և այլն։ Այս բոլոր գործընթացները միմյանց հետ փոխկապակցված են, դու կապ տեսնում եք թե ոչ, և արդյոք էս ամենը ուղղված է, բողակյորեն փոխկապակցված է նաև Լաչինի և այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի գործարկման կամ չգործարկման հետ։ Ճիշտ է, չեմ կարծեր, որ Իրանի, Ամերիկայի և Ռուսաստանի ամենաբարձր, ուրեմն, ինտելիգենսի հետախուզական այդ բաստյունյաները, չեմ կարծեր, որ Երևան եկան, որպեսի Լաչինի միջանցքի հարցերը քննարկեն, քորիմ այնտեղ ավելի լայն, ավելի գլոբալ հարցեր քննարկած են, բայց հստակ է, որ Հայաստանի մեջ հետ պատրաստմյա ցնցումներ կան,
ter mișar zarcasuner rem abreluienk Hayastani meci, ev Arsakhi meci, ev Hayastan betie badrastvi ait zarcatsumneru, Hayastani ghegavarutyun ireng nakhadesen ait zarcatsumnere, ev zhoghurtin harayin gardzikin pasadren ait zarcatsumneru vdankneru zanr linele, ev Hayastani ghegavarutyune aisorva ishkhanutyunere ireng betke porcen aveli line zankvatsner mobilizatsnen irents khakhakan korzentatsneru mech. Aisor Hayastani meci, așa că te turcica că Erevani poate să ne rumeci, ai după vorbitul cu Nenagvor, ai să iergi în tara bez, bade razmi, vor barzi un ce abraz, este ce îngarzi vor martic andar teren, pe Hayastani hara ingarzica, Hayastani jovurte, iren ce închideri, inci pisim asta, și un gânan unenal, Hayastani, Ascain, Bedagan, ai smed, tăjvarciunerun, araci arnelu, ai așhanaki meci, țer nuhlinelu. Եվ այս այսօրվա իշխանություններու բարդագանությունն է, իրենք ավելի լայն դարաձեն քաղաքական կորզիտացներու մեջ մասնակցող անհատներ եւ սոցիալական խումբեր, ինչ որ դեռ չի եղած, ես այդ դպավորությունն ունիմ, որ իշխանությունները բավական մեգուսացած են եւ միայնակ կփորձեն այս չախչախված մեր նավը հասնել ապահով ապ։ Իրենք մինակ չեն կարող։ Ինչու են մեգուսացել, որն է պատճառը։ Շատ բաժար ներգա, այդ անշուշտ 2018-ին իդք եղավ, այսին այդ հեղափոխական ալիքի վրա այդ ղեկավարություն գարձեցի, որ իրենք միայնակ կարողանան Հայաստանի հսկայական պրոբլեմները լուծել, նույնիսկ պատրաստվեն առաջ, մենք գիտենք, որ հեղափոխությունը դեր ունեցավ, քանի Հայաստանի պետական գարուցները, Հայաստանի դնդեցական գարուցները չեն աշխատի, ինչպես որ պետք է։ Հայաստան 2018-ին մենք բոլորիս դիտակցեցանք եւ դեսանք, եթե որևէ մեկը գասկնա հեղափոխություն ինչու դեր ունենա, այդ դերի ունենա, քանի մեր թե սոցիալական, թե դնդեսական եւ թե քաղաքական կարույցները նորմալ չեն աշխատիր եւ հեղափոխությունը այդ արդածոլումն է, արդահայտությունը, որ մենք պետք ունենք ռադիկալ ռեֆորմներու, մենք պետք ունենք, որ մեր ինստիտուտները դառնան արդիական։ Այդ բոլորը չստացվեց, արդեն մինչև պատերազմ հստակ էր, որ գա մեգուսացում այստեղ իշխանության հասած ղեկավարության միջև, իսկ պատերազմը շատ ավելի ուժեղացուց այդ փևերացումը, եւ այսօր գա իշխանություն, որ կփորձե, խորին որ այդ կետակցությունը գա, որ պետք է ռեֆորմներ, բայց այդ ռեֆորմներու համար գա պետական գարույց, որ ռեֆորմները չի անցած, եւ այդ պետական գարույցը լինի բյուրոկրատ համագարկը, լինի ուսման գրթական համագարկը, լինի բանակը, լինի արտգործնախարարությունը, այդ պետական գարույցը այսօր թիմադրության մեջ է եւ ունին հարային գարձիկ, որ դարձած է пассив եւ այսօրվա ռեսուրսներով ինչ որ գա բավարար չէ, որովհետեւ մենք բոլորնից իրար հետ կարողանանք դուրս գալ ճգնաժամին, ճգնաժամ որ արդյունք է պատերազմի եւ բարդության, բայց դարձյալ ճգնաժամ, որ դեղի ունեցավ 2018-ին, որ արդատրեց հեղափոխություն։ Այսինքն Հայաստանի արչեպ կան շատ մեծ ռազմահրավերներ, որոնց համար այսօրվա իշխանությունները միայնակ չեն կարող հարցեր լուծել։ Ոչ թե այն դեպքում ռացիոնալ եւ լեգիտիմ հարց է առաջանում, արդյոք իշխանությունը դա չի գիտակցում, որ միայնակ չի կարողանալ հաղթահարել, եւ որն է պատճառը, որ իշխանությունը չի ցանկանում կոնսոլիդացնել հասարակության ներսում, ներհայաստանյան հասարակության ներսում ուղեղները կամ ուղեղային կենտրոնները, այդ թվում նաև փորձել անել ամեն բան ներգրավելու սփյուռքի մեջ մտավոր ռեսուրսը հայկական մարտահրավերներին դիմակայելու համար։ Եվ ոչ մենք անդադար խոսում ենք պետական պատվերի մասին, որը պիտի իջեցվի ինչպես մեր հասարակությանը, այնպես էլ որպես այդպիսին սփյուռքին հստակ ասելու, որ մենք ունենք այս խնդիրը եւ այդ խնդիրը պիտի լուծվի այսքան ժամկետում, եւ մեզ պետք է նեսի ինչ-ինչ մասնագետները, ինչ-ինչ ուղղություններով։ Հիմա ինչու էս իշխանությունը դա չի անում, որովհետեւ չի կարողանում, չի ուզում, թույլ չեն տալիս, թե չունի այդ ռեսուրս։ Դժվար հարց է, կարող է, ասեմ, շատ բարձ ծևով միայն կարելի է պատասխանել։ Իմ գիտակցով այդ բոլոր ծեր բարձրացած հարցերեն զատ գա դարձյալ քաղաքական մշակույթ, Հայաստանի քաղաքական մշակույթի մեջ երկխոսություն չի եղած, չէ՞։ Մենք միշտ ունեցած ենք անկախության նիվեր ուժեր, որ գասին իշխանության, կվերցնեն ամեն ինչ,
բոլոր բարդագանությունները եւ իշխանության լծակները իրենց մոտ է, միջի որ չախչախվին եւ իշխանությունները դուրս գան կամ ընդդրություններով միջոցով, որ համարյա չի եղած մեր մոտ, չէ։ Ուրեմն այդ մշակույթը չի գա, բայց միևնույն ժամանակ, եթե օբյեկտիվ ցավով նայենք իրավիճակին, եթե Հայաստան գուզե դուրս գալ այս հսկայական վտանգներին, Ադրբեջան մի կողմեն, Թուրքիա հետ բանակցությունների մի կողմեն, մեր հիմնական ճաշնակից, որ քոնի պատրաստ մի ժամանակ չի ստվա, որ Տաշնակցությունը, այսին որոշ սահմաններ ունի, քոնի 44 օրվա քին ունի այդ տաշնակցությունը, այսին այդ 100% Հայաստանի ապահովության հարցերը չի լուծեր, ուրեմն Հայաստան ունի մեծ պրոբլեմներ, առավել մենք գիտենք, որ մեր պետական գարույցները չեն աշխատում, պետք է շատ արագ, արդեն մենք ուշացած ենք, շատ ուշացած ենք, 30 տարի ուշացած ենք, մենք ծեր բահած ենք այդ սովետական բյուրոկրատիան, որ անիմաստ է, այստեղ սովետական միություն չի գա, բայց սովետական գարկերը դեռ կան։ Շուտով ասում են, որ կլինի։ Չէ, չի լինի, այդ Ռուսաստանը չի լինի, այդ Ռուսաստան այս վերջի պատրաստմունքից տվա, որ չի աշխատում, այսին թե մարդիկ չի հասկացան, ժամանակն է, որ հասկանան, պետք է այդ պետական համագարկը ռեֆորմները անցնի, մենք պետք ունենք շատ ջգուն, շատ ուժեղ, շատ դինամիկ եւ շատ արտի պետական համագարկ, որ զուգահեռ զարգացնի մեր հանրությունը եւ մեր դնդեսությունը, Հայաստանի դնդեսությունը եւ կարողանա պաշտպանել Արցախի հայությունը։ Այս բոլորը շատ մեծ մարդահրավերներ են եւ այսօրվա իշխանությունը ինքը մենակ չի կարող, եւ քոնե պատրաստմենի հետ կա մեծ հիաստապություն Հայաստանի մտավորականության լայն շերտերու կողմէ, այսօրվա իշխանություններու քորիմ կարևոր բարդագանություններն մեկն է այդ հիաստափված մտավորականության հետ երկխոսությունը ստեղծի, գաբերը ստեղծի։ Մենք ունենք մտավորականություն այնն էլ մտահոգ, դուք նկատում եք այդ մտավորականությանը։ Այո, ունենք, հիմա չեմ զերծել, որ այդ լավակույն դարպերակն է, որ մենք գուզեինք ունենալ, բայց ունենք ինչ որ ունենք, բայց այդ մարդիկ, եթե մեր երկրի մեջ տեղի են ունենալու ռեֆորմներ, գա որոշ մտավորականություն, գա որոշ տեխնոկրատներ, որոնք եթե լինելու են ռեֆորմներ երկրի մեջ, իրենք են սոցիալական բազան, եւ այդ մարդիկ այսօր նվազագույնը պարալիզացված են եւ չեն գիտեր գողնորոշվել։ Շատ բարի, արդյոք կրկին սահմանը չեն գիտակցում իշխանությունները, եւ հավանական է արդյոք, որ ամեն բան արվում է, որ իշխանությունները բոլոր կողմերից հարված ստանա եւ չունենան պարզապես ժամանակ եւ հնարավորություններ այդ կոնսոլիդացիան կազմակերպելու համար։ Վերջապես շատ ճիշտ եւ արդարացի նկատեցիք, որ մենք միշտ բևեռացված հասարակություն ենք ունեցել, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, բայց այս իշխանությունները լեգիտիմ իշխանություններ են, նրանք ունեն հնարավորություն անել յուրաքանչյուր բարեփոխում, դրա համար ունեն բոլոր լծակներն ու գործիքները, եւ այո, իրենք իշխանության են եկել այդ հեղափոխական լուծումները բերելու համար։ Ինչու դրանք տեղի չեն ունենում, ի վերջո այստեղ եւս արտաքին գործոնների ազդեցություն կա, թե կրկին չկա քաղաքական կամք հասնելու այդ բարեփոխումներին, որովհետեւ մենք դուք խոսեցիք պետական համակարգի ուժացված լինելու բյուրոկրատիայի մասին, հայկական բոլոր իշխանությունները միշտ վախեցել են պետական համակարգը կրճատել, որովհետեւ եթե դու օպտիմալացնում ես պետական շատ անկեղծորեն շատ ուժացված համակարգը, դու ունենում ես մի լայն խավ հասարակության, որը մնում է անգործ եւ դառնում է բողոքավոր, եւ որը կարող է հետագայում հանգեցնել քո իշխանազրկմանը։ Արդյոք այս իշխանությունները եւս նախորդ իշխանությունների պես տարապում են այդ իշխանազրկման ցավով, թե ոչ։ Անշուշտ որևէ մեկ իշխանություն ինքը մտահոգ կլինի, որ հանրությունը իր թեմքը մանավանդ մեկ իշխանություն, որ աբրազի պատերազմ, բարդություն, բարդությունների հետ ամիսներ, որտեղ այստեղ ստակ չեր, այդ իշխանությունները մնալու են, լինելու է հեղաշրջում եւ այլն, ասին այդ բոլոր վախերը լինելու են հետ, անշուշտ այդ մարդիկ երկու-երեք անգամ գաշվեն, առաջ որը մեկ ռեֆորմի ետան, բայց ռեֆորմները ունին իրենց օրենքներ, չէ, կարող ենք ուրիշ երկիները սորվիլ, որ ռեֆորմները դարած են ցախողության եւ որ ռեֆորմները կարելի է սեբել հաջող ռեֆորմներ։ Անշուշտ եթե ինձ էլ իմ որտեղ որ աշխատին ինձ աշխատանքի դուրս անեն, ես քող չեմ լինելու, բայց միևնույն ժամանակ հասկանանք, որ գրճատումները կարևոր են, որպեսզի մեր պետական, գրթական,
Tivanaki dagan, panag, așchadi. Asim martik am vor din zi de vechi. Aid martkan spet ki tur spereng. Mirun jamanag ben kamatzaineng vor. Aid martkan zank vazain, cevo pot cheng tapelu. Iete aid aneng, aistert garoge tarcial socialagan problem. Nergister zvi, sharjum nergister zvi, khankarvi, ev reformer chen statsvir. Ulemen gareli e medazel. Von saneng vor aid hamagark parin orokeng. Այդ անհատները կամ նույնիսկ ընդհանրապես կառույցներ, որ չեն աշխատում, դուրս բերենք, դեղեր կարող է մի կառույցի մեջ 10 մարդ կա, որտեղ 3-ը աշխատում են, իսկ 7-ը խանգարում են, այդ 7-ը խանգարողներուն դուրս բերենք, կարող ենք նույնիսկ իրենց աշխատավարձերը վճարել, ասել, կացեք դուն տելևիզոր նայեք, բայց մի խանգարեք այդ մարդկանց, որ աշխատելու են, ասին ցևեր կա, այդ ամենակարևոր ձևը, որ իշխանությունը, որ գուզի ռեֆորմ իրականացնել, պետք է դիալոգի մեջ մտնել, այդ կառույցներու մեջ լինի պրոգրեսիստ խավը եւ լինի բարոյական խավը, եւ այդ երկուսի միջև դեսնանք որն է հնարավորությունները, ուր են դժվարությունները, եւ դժվարությունները ուղղությամբ փորձենք շարադրել լուծումներ։ Ոնչտեղ որքանով է այդ կարևոր ճանապարհին կարևոր նաեւ քաղաքական դաշտի կայացումը, ինստիտուցիոնալ կայացումը, որովհետև մենք դարձանք խորհրդարանական, մեզ դարձնին խորհրդարանական պետություն, բայց մենք չդարձանք խորհրդարանական պետություն։ Հիմա որքանով է համահունջ մեր քաղաքական մշակույթին եւ մեր քաղաքական արդեն կարծրացած նախկինում կարծրացած ինստիտուտներին, ոատ լավ, բայց ինստիտուտներին, այն համակարգը, որ հիմա գործում է Հայաստանը։ Օրինակ տեսեք, ես վստահաբար շվեյցարական փորձը բացարձակապես այլ է, Հայաստանում կա քաղցարայության ինստիտուտ, երբ պետությունը ասում է, որ պետության վրա աշխատող քաղաքացին, քաղցարայողը հատուկ արտոնություններով է պաշտպանված պետության կողմից։ Միջդեռ գերմանացի գործընկերներին, երբ առաջին անգամ ասացի, ես քաղցարայող եմ եւ ես արտոնյալ եի, ինձ վրա սկսեցին ծիծաղել, որտեղ ասացին, ի՞նչ տարբերություն ու պետական համակարգում ես աշխատում, թե մասնավորում բոլոր աշխատողները պիտի պաշտպանված լինեն։ Սա է համակարգը, որ ձևավորված է Հայաստանում, եւ որը որ ծառայեցվել է օրվա իշխանությունների համար, որպես լծակ ընտրությունների համար, որպես լծակ հանրահավաքների համար, արդյոք հնարավոր է փոփոխել, եւ արդյոք սա չի դարձել արդեն մեր քաղաքական ինքնության մաս։ Չէ, ես խորիմ հեղափոխությունը արից ստեղծեց, 2018-ի դեպքերը արից ստեղծեցին, որ ինչպես որ դուք շատ լավ նկարագրեցիք, այստեղ բեդական համագարկը, թբրոցները, համալսարանները, բանակը, ճիվանակիտական կորպուսը, չգիտեմ, բյուրոկրատիան, իրենք ուրեմն պետք էր լոյալություն ցույց տային իշխանություններում, եւ փոխարեն իրենց իշխանությունները թույլ էին տալիս, որ մնան իրենց աշխատանքի վրա, այդ փշոտ կորումպացված համագարկը շարունակվի աշխատիլ, բայց այսօր գա իշխանություն, որ գարիկ չունի նման համագարկի, նման բազայի, որպեսի իր լեգիտիմությունը պաշտպանի։ Այսօր մենք հույսով եմ հասածենք մի հասունության, որտեղ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը արդացոլելու է Հայաստանի քաղաքացիներու ընդրությունը, եւ ուրեմն մենք պետք չունենք բյուրոկրատիա, որը միակ աշխատանքն է բահբանել իշխանությունները եւ փոխարեն, այսինքն, եփվել իր յուղով, բայց մենք պետք ունենք, այսինքն, նվազագույնը պատերազմը ցույց տվավ, որ մեր բյուրոկրատական համագարկը չի աշխատում, շատ ձանը բյուրոկրատիա է, թուղթեր կնում են վեր, վար, ներքև, մինչև պատերազմի ճաշի որոշում առնեն, արդեն երկու շաբաթով ուշացած ենք։ Այս տեսանք պատերազմի ընթացքին, նույն բանը գտեսնանք այսօր ճիվանակիտության համագարկի մեջ, այնտեղ պետք են ռեֆորմներ, եւ ժամանակն է այդ քայլ առնելու։ Ոնչ էլ դեռ դուք դասավանդում եք Ժնևի համալսարանում, Ժնևի Վեբստեր համալսարանում, դուք շատ լավ պատկերացնում եք շվեյցարական պետական համագարկը, շվեյցարիան վաղուց արդեն բրենդ է, ինչպես կառավարման տեսանկյունից, այնպես էլ մշակույթով, կայացած ինստիտուտներով, այդ ինստիտուտներից օրինակ են վերցնում, ֆանտաստիկ ինստիտուտ է, բանակի ինստիտուտը, որը այնքան է կայացած, որ անգամ այդ անվտանգությունը արտահանվում է Շվեյցարիայից, ոչ միայն Շվեյցարիայի համար է։ Արդյոք մենք ունակ ենք լինելու գոնե թե նման, տեսեք, եւ տարածքով եւ ռելեֆով իրականում Շվեյցարիան ահագին մեզ նման է, այո, գտնում է բացարձակապես այլ տարածաշրջանում, նույն մարտահրավերները չունի ինչ-որ Հայաստանը, բայց տարածքով, գուցե որոշակյալեն բնակչությամբ եւ ինչ ամենակարևոր է, ռելեֆով անչափ նման են Հայաստանը եւ Շվեյցարիան։ Բարձր լեռնային պետություն է, շրջապատված տարբեր պետություններով, եւ ունի գրեթե նույնպիսի մարտահրավերներ, եթե գտնվեր նույն մշակույթում, ինչ հայկական մշակույթը, ինչ մենք ունենք։
Արդյոք մեր իշխանությունները օրինակ ձեր միջոցով հաշվի առնելով ձեզ որպես շվեցարական հայ համայնքի վար ներկայացուցիչ նաև փորձել են փորձի փոխանակման միջոցով այցելել Շվեցարիա կամ այլ երկրներ, գուցե դուք դրա մասին տեղյակ եք, այդ փորձը ներառելու, վերցնելու, մասնագետներին հրավիրելու Հայաստան, այդ մասնագետներին խնդրելու, որպեսզի մեր պետական համակարգի խնդիրները գույքագրեն եւ ասեն դուք այստեղ մի քիչ շատ եք անում, իսկ այստեղ բացարձակապես չեք անում։ Ինչպես անում են օրինակ տնտես վարողները, երբ կանչում են աուդիտ եւ ասում են ասեք որտեղ ենք սխալ, որ մենք քիչ փող ծախսենք եւ շատ փող աշխատենք։ Արդյոք նման համագործակցություն պետությունը օրինակ մեր Սփյուռքում ապրող լավագույն ուղեղներին առաջարկում է թե ոչ եւ կապի մեջ է գտնում թե ոչ, թե մենք ստեղ ամենախելոքն ենք, իսկ դրսի հայերը պարզապես թող փող ուղարկեն։ Ճիշտ նման հարցացում չի եղած այսքան տարի է։ Ես կսեի, որ Շվեյցարիա եւ Հայաստան գան նմանություններ եւ գան շատ-շատ մեծ տարբերություններ։ Մեծ տարբերություններ են մեկը այդ է, որ Շվեյցարիա եղած է շատ բախտավոր երկիր, շատ-շատ բախտավոր երկիր։ Նա Երևանայել երկու համաշխարհային պատերազմ իրենց փոլոր շրջակայքերը, բայց իրենց քաղաքականության շնորհիվ։ Ոչ միայն, ոչ միայն, այսինքն մենք հայերը շատ անփախտ ենք, եթե համեմատենք շվեյցարացիներին, իսկ շվեյցարացիները նույնիսկ եվրոպական մասշտաբով շատ բախտավոր եղած են։ Բայց այդ գեզատ ճիշտ է, Շվեյցարիո pedagan համագարկը ինքը ներքևեն վերև գառուցված համագարկ է, եւ ոչ թե վերևից ներքև, եւ այդ շատ լավ աշխատում է։ Իրենք անդադար իրենց համագարկը բարեփոխումի մեջ են, այսինքն իրենց ասկային ժողովի կորձը անդադար մտածել ինչպես բարեփոխել, որպեսզի համագարկը լավ աշխատի, կատարելագործել էլի, եւ զուգա, այսինքն զուգահեռ զարգանա, ինչպես որ հանրության մեջ, երկրի մեջ զարգացումներ կան, սոցիալական, տնտեսական, ճաշակի, չգիտեմ, նոր գարիկներու, եւ pedagan համագարկը անդադար այդ ռեֆորմերու մեջ է։ Հիմա կարող է մտածել դարբեր օրինակներով լինի Շվեյցարիա, ինչու՞ չէ Վրաստան, Վրաստան մեր հարևան երկիրը, շատ կարևոր է Հայաստանի համար։ Վրաստան նման զուգահեռ զարգացումներ ապրած է, հեղափոխություն ապրած է, պատերազմ ապրած է, այսօր վերացում գաբրի շատ նման է Հայաստանի։ Վրաստանը սորվինք ճիշտ եւ սխալը, որը էֆեկտիվ է, որը լավը չէ, ճիշտը վերցնենք, իսկ սխալի այդ վադի ուղությամբ ավելի զգույշ լինենք։ Ամենակարևորը մենք որոշենք, որ մենք գուզենք մտածել, առաջ որ խոսինք, առաջ որ ուրիշի վրա հարցակվինք, փորձենք մտածել, մենք ունենք խնդիրներ, շարադրենք այդ խնդիրները եւ փորձենք այդ խնդիրները ուղղությամբ գտնանք լուծումներ։ Պատերազմին ետ այս չեմ դեսնում, շատ դարօրինակ է, բայց այդ չանկը, որ մենք ի վերջո քոնի պատերազմը, չեմ 2018-ը նույնպես ցույց տվա, որ Հայաստանի pedagan եւ ոչ pedagan համագարկը չի աշխատում, մեծ դժվարություններ ունի, բայց փորձենք բարփոխել։ Եթե այդ ցանկությունը լինի իշխանություններու մոտ եւ գարկ ուրիշ խավեր մոտ, իշխանությունը մենակը չի կարող, պետք է դարձյալ ներքևից այդ ցանկությունը լինի եւ այդ ուղությամբ աշխատանք դարվի։ Պոնչետեմ, վստահաբար այստեղ նաև իշխանությունից դեպի վար պիտի ազդակը լինի, որ իրենք պատրաստ են ընդունել են խորհուրդները, որոնք գալիս են ներքևից։ Ի վերջո իշխանությունը ամենագիտակը չէ եւ ամենախելացին չէ, եւ հասարակության շրջանում կան անհամեմատ ավելի լուրջ ուղղային կենտրոններ, որոնք իրապես կարող են, տեսեք, պատրաստումից հետո մենք ունեցանք մեծ թվով օտար երկրներում ապրող մեր հայրենակիցներ, իրավաբաններ, ովքեր եկան Հայաստան ու պատրաստակամություն հայտնեցին բացարձակապես անվճար ստանձնել ադրբեջանի դեմ ներկայացվող միջազգային հայտերի պատասխանատվությունը, աշխատել այդ ուղղությամբ, փաստահավաք աշխատանքներ իրականացնել եւ այլն եւ այլն։ Որոշ շատ դեպքերում պետության արձագանքը եղել է անհաղորդ եւ սա ցավերի ցավն է։ Որոշակիորեն այս պահին ամփոփելով, պանջետեն, մենք հոգեբանության մեջ էլ մի այդպիսի բան կա, ասում են, մինչեւ մարդը ինքն իրեն չի զատվում եւ իրեն կողքի չի դիտարկում, ինքը չի կարողանում հասկանալ, թե որտեղ են իրենց սխալները։ Հիմա փորձենք մի պահ զատվել հայ լինելուց եւ Հայաստանից։ Շվեյցարիայից դիտելով դեպի Շվեյցարիայից հայացք առնելով դեպի Հայաստան, ինչ է մտածում Շվեյցարիայում ապրող մարդը այս փոքրիկ երկրի մասին։ Սա թույլ, անպաշտպան, միշտ օգնություն խնդրող, միշտ ցեղասպանվող եւ միշտ ծեծվող պետություն է, ինչ է Հայաստանը առհասարակ եվրոպացիների համար։ Ճիշտ է, եվրոպացիներ, որ հայեր գիտեն, առաջի իրենց ռեակցիան այդ է, որ հայեր իրենք որակավոր մարդիկ են, մշակույթի մարդիկ են, իրենց մասնակցության մեջ լավ հաճող մարդիկ են։ Եվ արդեն այս քաղաքը մի քիչ դարօրինակ, երբ
քանք Հայաստան եւ դարբեր օղակներում եւ շրջանակներում եւ չկարուսներում եւ դեսնանք այդ փնտիությունը որ գա այստեղ արդեն դարօրինակ է այդ սովետական ժամանակներում չգիտեմ ինչ է եղած այստեղ որ մենք որ աշխարհով մեկ համբավ ունեինք իբր լավակույն արհեստավորներ չէ դարիներում ծածկի շահաբաս այստեղ են հայերը դարավ Իսֆահան քանի այստեղ լավ արհեստավորներ լավ վաճառականներ կային ոնց որ մենք մի բան փաց ենք թողել այդ 7 դասամյակի ընթացքին պետք է վերագանքնենք Պոնչետերն անչափ շնորհակալ եմ որ ժամանակ գտաք եկաք մեր տավար եւ ես կարեւոր դիտարկումները հնչեցրեցի ես հույս ունեմ որ մեր իշխանությունները իրապես ականջալուր կլինեն որ ոչ միայն Հայաստանի ներսում մեր ուղղային կենտրոններին այլ նաեւ Հայաստանից դուրս գտնվող մեր ուղղային կենտրոններին իսկ նրանք շատ են եւ եթե այդ ամբողջ ներուժը ներդրվի հայկական մարտահրավերներին դիմակայելու համար վստահաբար մենք շատ արագ ենք վերականգնվելու եւ հետագայում այլևս չենք բախվելու նման աղետների շնորհակալ եմ որ ժամանակ գտաք եկաք մեր տավար եւ շնորհակալ եմ որ հիմա Հայաստանում եք Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալ Լեի Ժնևի Համալսարանի եւ Ժնևի Վեբստեր Համալսարանի պատմության եւ միջազգային հարաբերությունների դասախոս մեր հայրենակից Վիգեն Չետերյանին մնացեք մեր եթերում, շարունակում ենք։